Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել Ձերբեր Անելիկ բանկի եւ Բում ամսագրի համատեղ Բում Energy Visa Plastic Card. Իր ես ուզում եմ, որ դու մեր մոտ աշխատես, որովհետև ահա որ կարոտում եմ քեզ, դու բոլորից տարբերվում ես։ Այդ հիմա ես տենց ասում։ Մեր դռան դեմը բսակ կա։ Վրա մի ինչ կար ապրեմ առանց քեզ, վրա։ Վրա խնդրում եմ, խնդրում եմ, վրա։ Ախ, օրը սարեր։ Մխուի ոնց ենք ասելու ախպեր։ Մեզնից մեկնում եք նել կասի էլի։ Ինչ էլի կրմի դրը խուսեցիք մի գդրը։ Nasıl hangars ilerler maç Ուրեցը։ Ստեղ ենք։ Բաները, մեր քանի մատ դեշմեշո քանի դուս որ ստեղ չմտնի։ Որտեղ հիմա որ։ Միջանցքը։ Հենց գնա մնջարան ձեն հարա դուս կանք էլի։ Տարի բաչը հալոգոտ մնա հա ոյ բայց համար սենց անհանգստանում ես չբաչեմ քաղցրես բայց դու շատ խուլիգանն ես հա ո՞նց ես ուզում կծեմ թե բաչեմ դե չափեր տանցնում ես արդեն բայց մարդկա կծելն է նախընտրում ի՞նչ իմանում գոնե տարիքս արգի Ses bank ilni. Vartu sire sirake zehmet tapre. Antaneli azere. Şipli. Հլի դու ինձ ասատինը մի սուրին չիիք իմ հանդեպտ ինձ պրիեցակըմ։ Մենք միշտ էլ տենց ենք եղը մխոճում։ Միշտ էլ ուզեցել եք ինձ տաշկը, նիք։ Այդ կարբիտից հարցրա, ինքն էր ուզում առներ։ Շպլի սուր դուք որ Մերիան եք եկի։ Տղան դեմը ինչ եք տեսի դրած։ Խոսերը պսակ եք տեսի դրած։ Ու ինչ եք մտածերը։ Ապե, դե որ դու էլ մեր տեղերներ ինչ կմտածեիր։ Ինչի եք դինձ բեն մտածերը։ Ապե, դե մամատ լացելով վրամ-վրամ էր գոռում, մենք էլ մտածեցինք։ Էրը, բե որ տեսեք դինձ բեն, կար մի հատ մտնեիք տուն տինակից ինչ է կտրվում։ Մենք էն վիճակում չէինք, որ մտնեինք։ Համել ինչ ես չղայն ասե։ Դրա համար էիք ուզում կաֆեում ինձ խմցնեիք։ Հա։ Լինեի ես մհը։ Էրը ուզում էիք խմցնեիք, հետո տանեիք ինչ անեիք, էրը։ Խմցնելուց հետո պետք է ասենք, որ դες բանը եղե։ Խմուրը սպայսարը։ Երե դու հասկանում ես, արա ես խմած վիճակում լսեի այդ ինֆորմացիան, ինչ կկատարվեր հետո սրա։
Ուզում եք կորցնեիք ձեր ընկերնյակին։ Ապել ավելի արի է թեման էլ չշոշափենք, էլի։ Դեղից այսօր նենց ապրումներ եմ ունեցել։ Դուրը ես ներվեց յուպքի մեջ եմ ընգնում նրա համար, որ իրեք հոգի եկել է, ոչ մեկիդ մտքով չի անցնել վրա, մտնեք տուն մի հատ տենակ ինչ ալի, ինչով կրեք ուգնեք։ Ուտես մի փնչեցրը, ճիշտ բան եմ ասում։ Ես սիրս մի մնչին սինց բարիացի արա, ես չուգում եմ չէ, որ ստե մի բան ինչի։ Դե վաղը կզանգեմ կգնանք, հա։ Пока, Марусь. Пока, Анча. Гнатик. Пока, Махо. Эбеге. Алав дэл миджи гайнаци. Арушик эс амен инча дитавориал аану. Чи я иш чигайнен алиш бенере. Ес эм асе ур ангарс иш чпачи. Эл ми лав. Бай. Луж эм асе бай. Махо! Махо! Ай, куэра. Кнанг. Այդ ղամխո, ես սուրքուն ամտը, չէ, այդ ղամխո, մխո, դո հաղու զահրում ար, երկու սուրոշկա էր ասեմ, այդ ղա, ես ինչ ես սուրքուն դերել, հը? Այ, ես ունց իր աշկը սկպի։ Որս ես տամեցի, չէ, աշկիտ հետ ունկտեր կպնի, ունես կպնի, որ հարցնող չի լի։ Բայց ինչ էլ է, ատեսնեք։ Այդ ղա, ինչ պտի լի, են աղջկան Տար ճանապարհի, Անուշիկին տար ճանապարհի, այդ դա։ Սկսվում է լի, բայց ինքը մեքենայով է, տեսնեք։ Հո ես կգժվեմ հարսած ձեռը։ Այդ դա, այ մխո ջան, ախր իրա մեքենայով կարող ես չէ իրան տուն տանել հասցնել։ Մութա, այդ աղջիկն էլ ի վերջո աղջիկ է։ Էն էլ Նազենի աղջիկ է։ Վերգած, արագաց ու վազի, գնա։ Տեսնեք ջան, ես չեմ սիրում, էլի, որ ինձ ստիպում են մի բանը, ես իմ կամքով կանեմ, էլի։ Դո տղա ջան, որ քեզ մնա, դուսկի գլուխը դեր չես խորին, վերկաց վազի գնա, գնա այդ տղա։ Լավ, էլի, արա, մարդ մի բան չի կարում իր ուզածով անի ես տանը, արա, այ։ Արա, ես գիտեմ, արդեն ինքնուրույն է դարձել, բայց ոնց էրումա չէ։ Լսի, Նարեկ ջան, մեռնեմ ջանիդ, չես կարա մի հատ ինձ վրեն ազդես, որ ասենք մի հատ խելքը գլուխը հավաք, էլի։ Վրամյան, ես չի, որ ինքը Անուշիկին չի հավանում, ուղղակի մտածում է, որ եթե Անուշիկին ուզի, ընկերության աշկից կընկնի։ Բայց ինչի՞։ Չգիտե, Վրամյան։ Բայց որ չգիտես, ինչ ես անիմաստ, անիմաստ դուս տալի, ես ինչ մտածելա կերպա։ Չէ, երևա ես ձեր Այդ ընկերնակներին բոլորին հավաքել եմ ու բացատրեմ որը որից հետո է։ Վրամձա, այդ որ արեցիք մխոն ավելի կգժվի։ Դու գժվումա թո գժվի։ Հրանավ ինչ են անում դրանք։ Կարողա տագնապով դուրս են եկե վաշտից։ Ինչ անենք, մենք է դուս կանք, հա։ Հաբահո գիշերը չտե չենք մնալու։ Ակա, որապա ինձ այդ։ Որապա, որապա։ Ահա։ Հրամանատարը տեղ, հա։ Սա գնաց նընջասենյակ։ Նընջասենյակ գնաց։ Դե դուրը բաս դուրս կանք։ Եսիս ձև եք տագնապով վերկաց անում։ Հատբոյ, նորից ենք անում։ Բայ քորը։ Ջոկի իրամանատարները ինչի ակտիվ չեն։ Ինչի իրամաններ չեք տալիս։ Արագապես չարժվի։ Վարդանյանը ուրա։ Մինեսյան, դու Վարդանյանին ասել ես, որ Գինոսյանին ներկայանա։ Ճիշտ այդպես, արդեն ներկայացել է, պարոն գնդապետ։ Ոնց է ներկայացել։ Գինոսյանը նորին ուրիշ բան ասում։ Ինչ է ծով, առաջ դու։ Ահ,
Պարոն կապիտան, ավակ ենթասպա վարդյանը ներկայացրել ձեր հրամանով։ Ես քեզ չեմ կանչել։ Չեք կանչել։ Ո՞վ ասաց, որ ես քեզ կանչելու։ Հրամանատարը։ Հրամանատարը։ Դե Մինասյանն էր ասել, Մինասյանը ինձ ասեց։ Հիմա տենա ինչ ասել հրամանատարը։ Հրամանատարը հիմա մեր վաշտում։ Որտե՞ղ։ Մեր վաշտում։ Վարդանյան, քեզ լավ չես զգում։ Լավ եմ զգում, պարոն կապիտան։ Բա ինչ ես խոսում։ Հրամանատարը հիմա իր սենյակում է։ Ոչ մի կերպ, պարոն կապիտան, հրամանատարը հիմա մեր վաշտում է։ Պարոն Վարդանյան, հրամանատարը հիմա իր սենյակում է։ Դե պարոն կապիտան, երևի չեք նկատել, ոնց է դուրս եկել, հաստատ հիմա մեր վաշտում ենք։ Լսում եմ։ Պարոն գնդապետ, հիմա զբաղված եք։ Չէ, ինչ կա որ։ Ուզում եի Վարդանյանի հետ մի պահ մտնել ձեր մոտ։ Եկեք։ Լսում։ Արի։ Արի իմ եմ։ Պարոն գնդապետ, քիչ առաջ երկրորդ վաշտումն եք եղել։ Դու չգիտես, որ չեմ եղել։ Ես գիտեմ։ Բայց Վարդանյանը ասում է, որ քիչ առաջ երկրորդ վաշտումն եք եղել։ Ավելի ճիշտ հիմա ընդեղ եք։ Չհասկացա։ Ոնց թե հիմա ընդեղ եմ։ Ներեցեք, պարոն գնդապետ, ինձ թվացել է, որ ձեր ձայնը լսել։ Հազար ներողություն, ես ոչ հիմա չունեմ ասելու։ Թույլ կտա գնել։ Գն։ Եկել ասում է, որ հրամանատարը ասում է, որ ձեզ ներկայանամ։ Ասում եմ ինչի համար, ասում է չգիտեմ։ Վերցրել եմ հեռախոսը, որ զանգեմ, ասում է հրամանատարը հիմա մեր վաշտում է։ Ես իրան մի շաբաթ առաջ էի ուղարկել քո մոտ։ Հա, հիշում եմ։ Երևի դեժավյու է մոտը։ Ոչինչ, մեծ մարդ է։ Ամբողջ գիշեր տագնապով վերկաց եք անել։ Քաշվանք, մնացինք ստե։ Հերիք է։ Վերջ, իհապ ինչ, գնա հետո կսիմիչ։ Քանի գնացել է կազմա այլիկ։ Արի, արի, մի փախի։ Սպասեք, Վարդանյանը մտա վաշտ։ Ումա դիտի։ Ես ինչ ես, ուսապարկերը չես դե, ուսապարկեր։ Ուսապարկերը։ Հրամանատարը ստեղ եղել է, չէ՞։ Ստեղ է եղել։ Արի, արի, արի։ Լսի, լժան, ես ուզում եմ ճիշտ հասկանամ։ Իսկականից ինձ թոշակի անցնելու ժամանակ է, թե այստեղ ուրիշ ֆռիկներ են։ Նստի։ Լսի, ինչ եմ ասում։ Հրամանատարը, երբ է դուրս եկել մեր վաշտից։ Մի քանի րոպե առաջ։ Տագնապել չէ՞ տվել վաշտին։ Ճիշտ այդպես։ Բա Մինասյանին իմ պահով ինչ ասեց։ Ասեց, Վարդանյանին ասել ես, որ Գինոսյանին ներկայանա։ Բա Մինասյանը ինչ ասեց։ Մինասյանն էլ ասեց, ասել եմ։ Այս դրանը ցնդած բիզու տեղ։ Այդ ուսապարկերը կլսնեք ներս։ Լսում եմ։ Մարդ չկա, հա։ Ինչի՞ էլի, մի գնահեն կոր չեղավ, գելիս կերտես։ Բայց լուրջ եմ ասում, սրանից հետո հենց հերթապա եղար չեմ գալու ես։ Նենց որ կգանք, որ տանը լինես։
սկսեք, հա Վարդանյան։ Հա, մենք ինչ կսեր։ Ասում էր դուսա պարկերը լցեք ներս։ Դա չհարցրեց ինչ է քանետուս։ Ինքը ամեն ինչ լսել է։ Ինչ թե ամեն ինչ լսել է, այդ նիարին ինչ է քանետուսը կանեցրել, կաս ձեն անի, չէ՞։ Ես դրան ինչ եմ անելու։ Դո, միտես, ես քեզ իշկենը։ Հետո ինչ եղավ։ Ասաց հրամանատարը ստեղ եկել է, ես էլ։ Ինչ։ Ասաց եկել է։ Ձո խելը ռեստորան ինչ է սյոր եկել։ Աբա ինչ ասել է։ Տոլկանի է։ Ինչ է սյոր եկել։ Բա ինչ ասեի։ Ինքը այդ սաղ ձայնագրությունը լսել է։ Դո տոնդիդ մի հատ եմ կանչել ես իրան սաղ քսեի։ Ոնց այդ ձայնագրությունը ա եղել։ Ո՞ր գնաց Վարդանյանը։ Ասաց գիտեք խելքս թրծրած բիծուկ եմ ու դուրս եկավ։ Իսկ եթե դեդո Պարոն կապիտան, ուզում եմ հրամանատարին մոտ մտնել։ Հիմա ինչ արել։ Բան պետք ասեմ։ Վարդանյանն է եկել պարոն գնդապետում, տակ գա։ Թող գա։ Գնա։ Գնա։ Պարոն կապիտան, Վարդանյան ուր գնաց որ։ Հրամանատարի մոտ։ Դուր կուտակ ես երթամ, շատ կարևոր բան ունեմ։ Գնա։ Պարոն Վարդանյան, մեր օբը։ Պարոն Վարդանյան ջան, այդ ամեն ինչը ձայնագրություն է եղել։ Ես ինչի սենց մտեր։ Ես տուն չեմ գնում։ Բա ուր ես գնում։ Գնում եմ մերսման սրա։ Այսօր շատ ծանր օր եմ ունեցել։ Երբ ծանր օր ես ունենում, վերջում գնում ես մերսման սրա։ Բա ինձ ուր ես տանում հետդ։ Ես մերսվելուց լավ չեմ։ Զկպայեմ ստեղ քիչներ։ Ստե մի պահի։ Քշի ձեր տուն, ես քեզ ճանապարհին բերցնեմ, նոր դրանից հետո ուր ուզում ես գնա։ Բայց ինչի անիմաս ժամանակ կորցնեմ, ասես։ Անիմաս չի, ես քեզ կտանեմ ձեր տուն, ձերոնք թո տենան, որ ես քեզ ուղեկցել եմ, հասցրել եմ նորմալ տուն, հետո դու ինչ անում ես առանձնից հետո, համե կարող է ատեսնյակը զանգի ճշտի, տես մոմենտները կա։ Ճիշտ է, շատ երկար խոսեցիր, բայց չհամոզեցիր։ Ռիսի լրիվ դերդը, Անուշի քշի ձեր տուն ասում եմ, ինձ նեղվեց յոպքի մեջ մի քցի։ Չեմ քշում։ Բհիստելը։ Իչի։ Դու իչի։ Կարծեմ իմ մեքենանա։ Ես էլ կարծեմ քո մեքենանա, բայց դու իչի։ Մխո։ Ես պետք է գնամ մերսման սրա, հետո պետք է գնամ եղունգները սարքեմ, հետո եթե լավ պարտի լինի, կարող է գնամ պարտի, հետո նոր պետք է գնամ տուն, ոնց որ։ Դու գլուխդ պատին կտես, յանի մերսման հետ արդեն հոժարենք, հիմա իր պարտի։ Ոչ մի պելթի, ասում եմ քշի ձերի Անուշի։ Ախ, ծավացնում ես մխո, թող ձերքս։ Կայնիստի ասում եմ։ Թող ասում եմ, ծավացնում ես, չես հասկանում։ Քշելու ես ձերիան, թե չէ։ Չէ, թող ձերքս, ծավացնում ես։ Ինչ ես դու այդքան կոպիտ։ Դու մի դեպ ասաս նիրը շես լսում։ Դու մի դեպ ասաս նիրը շես լսում։ Այդ արդեն ասել ես։ Բայց ինչ ես։ Հերցեք ուղեկան հայացքով նայում ինձ։
փորձում եմ հասկանամ քեզ։ Բայց դրի։ Լուրջ։ Ահա։ Ինչ ես անում։ Ո՞նց ինչ ես անում, դու չես իր։ Ես ինչ ասեցի ինձ համբուրի։ Հա։ Սմահամ, խո ինչ ես շարանում, ես քեզ տենց բան եմ ասել։ Չես իր բեցեդրի։ Բայց բացատրելը համբուրելու հետ ինչ կապնի մխո։ Դու նենց ես իր բեցեդրի, ոնց որ ես իր համբուրի։ Իսկ կարողը չինք ժուգու միտքենը քելինք։ Ես տենց բան նկատի չեմ ունեցել։ Ստղեն լրիվ խառնելա։ Բա ինչի տենց նա իր ինձ, հա։ Ոնց նայեցի։ Այդ իմ սովորական նայելու ձևն է։ Այդ քո սովորական նայելու ձևը չի։ Իսկ չես մտածում ինչ պիտի ես քեզ հանկարծակես ինձ համբուրի։ Ո՞նց սատկում ես իմ համար։ Ես եմ սատկում քո համար, դու ես սատկում իմ համար։ Դա ես սատկում որ գնացել ես ժյուրի հետ կռիվ ես արել։ Ի՞նչ ես ասում։ Իդ ես քո համար չեմ գնացի։ Բամ համար ես արել։ Ժամանակ անցկացնելու համար եմ գնացի։ Մխո դու չես հասկանում որ ես ու դու ուղղակի չենք կարող իրար հետ լինենք։ Դու լրիվ ուրիշ մտածելակերպի մարդ ես, ես լրիվ ուրիշ։ Իդ կգնես, տեսնյակին կասես։ Ու կասեմ։ Հաստատ։ Հաստատ։ Դե պարոն Վարդանյան, հանակ ընկեր էլի, սկսեցի քիչ Վարուժի ներվերի հետ խաղա։ Տղեկը գնացին։ Հա։ Իրանք էլ են քո ձեռը կրակ դնգել։ Դու այդ տղա, դու երբ պետի մարդ դառնաս, խելք հավաքես, հա։ Մինասեն, ես քեզ համար վախենում եմ, գիտես։ Չէ, լուրջ վախենում եմ, մի այդ քո անհամ կատակների պատճառով ընդրես մի ձախորության մեջ։ Ցեսը մտնում է ջանը, դուրս գալ չկա, չէ՞։ Բայց լուրջ, ես մոմենտը մտածել եք, որ ձեր ինչ բան էս է, չէ՞։ Այ Մինասյան տղա, վայ։ Ոչինչ, հրամանատարը քեզ օդպուսկի զրկեց, ես քեզ ամեն ինչ կզրկեմ։ Այդ մեր չէ կյաբինը։ Եդ էլ ապտեմ։ Չէ, միատը բրի պրոտ։ Նադը, մե հատը։ Ախը գիտեք, որ ես եսի ուրիշ ձևի կսիրեմ, գիտեք, չէ գիտեք, չէ։ Նա, միասը թորեն։ Ես հրամատար եմ իկը մտածի, Վարդանյան ցնդել է, թոշակ ու արգեմ։ Սերացիր եմ։ Հա, դե, ես անգամ չի ըրգի, բայց մյուս հումորիդ հաստատ կըրգի։ Բայ Մարգարեկ, այդ ինչքան կերանք, այդ ինչքան կերանք չես պատկերացնի։ Այն որ ասում էին ախորժակ ուտելուց է գալիս, չէի հավատում։ Քո արև էդի տենց է 100%-ով։ Էլ գնացին են հովսեփիկի ծնունդը, գիտես։ Արա այդ ինչ սեղան ենք ցե, այդ ինչ լիք ուտելիքներ, այդ ինչ ընտիրություն, ճոխություն, ճոխությած։ Բա այդ հովսեփիկ կնիկը իրան ոնց էր զգում։ Ոայ գուտում ժենարա, հովսեփիկ կնիկը, հովսեփիկ կնիկը մեռա ուտելով, արա այդ ոնց էր ուտում, մարգետ ոնց էր ուտում, երկու թշերով սսս կերկոխ էր եղել, էլի սս առանց սս ծամել կուն էր տալիս, առանց սս բողախը կախված, դրանից հետո այդ կնիկը ոնց պիտի զգար։ Բա այն ձանից չհարցրեց։ Ոչ, ասես սս փաս փսալով ազի մոտ էր ասել, մարգոտ ուրա։ Ասի Մարգոս, անես էլիտար տեղա գնացել, որ սկիստեղ է լայաղ չար եկել, ես գիտես չէ, հոտեց, ես գիտը կախեց, մի խոսքով, լսի, այդ ոնց կերանք, այդ ոնց կերանք, սաղս է, սաղս, լավ ուտում ենք, այ մարդ ուտում չենք կշտանում, ուտում չենք կշտանում, այ մարդ ես զարմանում եմ մարդկային այդ հզորության վրա, բա այդքան կերածը որտեղ է տանում տեղավորում։ Վրան, մարդը շատ հզոր բան է, շատ։ Դու հզոր ասիր ու թողիր այդ ցավը տանեմ։ Դու այ ջանիդ մեռնեմ։ Այ երեք որ այդքան կերանք, չէ՞։ Հիմնայի, ուրեմն այդ որ հիշում եմ, չէ՞, ոնց էին գուտում երեք։ Հա։
Ay հիմա եմ սուղացանում, ay հիմա ուզում եմ ուտեմ։ Այդ ուտելը տենց բանա, որ ուտում, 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 ուտում ես, մեր պաուզա ես տալիս, ուղեղ դ մենակ ուտել անորից։ Հա, հենց կերար ու պաուզա տվեցիր, այդ արդեն սխալ ա, չես կշտանում, որ դեպ, պտի անդադար ուտես, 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 ուտես ու էլի ուտես։ Մարգո, վերջես գիտես ինչ եմ զգացել։ Այ, զգացել եմ, որ ուրիշինը ուտելուց ավելի մեծ հաջույք ես տանում, քան քոնը, բա։ Այդ գիտես ինչից ավրամ, ուրիշինը առանց մտածելու ես ուտում։ Ապրես, ճիշտ ես, լսի, գիտես չէ, որ ես տարվա կարգախոսս որն ա լինելու։ Որը։ Ասեմ, բայց մարդու չասես, ուրեմն կեր, բայց թյասի բինը, լավն է չէ, լավը չէ։ Ոչ եմ խանգարում։ Ոչ, Անուշիկ ջան, մերնեմ ջանիդ, արի նստի խոսենք, զրուցենք, ես ոնց հեղա, որ մխոսք ես էլի մեր տուն բերեց, է։ Վրամ դյադյա։ Ջո։ Մարգարիտ դյադյա։ Ասա, Անուշիկ ջան, իմ ու մխոյի մեջ ոչ մի բան չի կարա լինի, մենք շատ տարբեր մարդիկ ենք։ Չհասկացա, այդ ինքն ա քեզ տենց բան ասել։ Չէ, ես եմ հասկացել։ Լավ, լավ, Անուշիկ ջան, ես էլ քեզ հասկացա, հասկացա ու հասկացա, այսքան ինձ այսենց հերիք էր։ Եր դու իմ հետ ես կտրուկ մի խոսա, դու ինչ չես ճանաչում։ Ընտրում եմ նոր գնա էլի, հիմա պապան կգա ու ես չեմ ուզում, որ քեզ ստեղ տեսնի։ Թող տեսնի։ Բայց ինչի։ Որովհետև ուզում եմ հասկանաս, որ իմ մոտ ամեն ինչ շատ լուրջ ա։ Մխոյի հետ եմ կռիվարը, տղեն չի ուզում, որ իրենչոյի հետ ընկերություն անես։ Ոնց արա, դու իրենչոյին ես ուզում, հա չպլե։ Չէ ապել, մենք արդիկ ու հարման մենք մելու ճամ։ Նա դում շխկոս լսել եմ, գելի մեր ուսիտ ես սարացան են գարոս։ Որը կամաց։ Ես էլ 3500 դոլար, այդ 500-ը թող դրի սրա վրա տանի տա։ Ոչ գողացել է, ոչ առևանգել է, ոչ էլ աշխատել է, օդից եկել կպելը։ Ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ և լիարժեք լիցքաթափվել, ձեռք բեր Անելիկ բանկի և բում ամսագրի համատեղ բում Energy Visa Plastic Card,